Ասում են, հատուկ 50-ից վարորդների համար սկսել են արտադրել նոր տեսակի ավտոմեքենաներ, որոնց մեջ կա կլիմաքս կոնտրոլ։ Մի նկարի, էս ինչ ինչ որ դու մտածում ես։ Այսպիսին են կնոջ և տղամարդու ժամանակակից հարաբերությունները։ Կիրակի օրը առավոտյան։ Իմաստը էջ։ Երկել եմ մի կողմ, զգում եք քամու էֆեկտը։ Մենք գտանք կախարդական քամու գաղտնիքը, ուշադրություն դեպի երկրորդ պլան։ Լավ ես դիմացից։ Ես աննորմալության իմաստը։ Սաց մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, որ փողոցում 2 կոպեկ էինք ճարում, այդ 2 կոպեկով տաքսոֆոնից զանգահարում ենք սիրած աղջկան ու ինչը ամենահետաքրքիրն էր, փողոցում մեկին խնդրում ենք, որ ինքը ուզի այդ աղջկան, որ նրա ծնողները չիմանան զանգողը ով է։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր կոկորդիլոս ոչ թե ուտում էինք, այլ կարդում։